Այսօր գրողը եւ իր իրականության հաղորդաշարի հյուրը Աշոտ Ավետիսյանն է եւ մենք գտնվում ենք բժշկական համալսարանում Երևանի պետական բժշկական համալսարանում Մխիթար Հերացու անվան չէ չկարծեք թե Աշոտ Ավետիսյանն նաեւ բժիշկ է թեև գրականության պատմության մեջ հանճարեղ իհարկե գրողներ են ունեցել որոնք նաեւ բժիշկ են եղել ասենք Չեխովը կամ մեր Ռուբեն Սևակը բայց պարոն Ավետիսյանը Աշոտ Ավետիսյանը ինչպես ասում են, աշխատում է այստեղ ըստ իր մասնագիտության հայոց լեզվի ամբիոնում, գրող, լեզվաբան, գրականագետ թերևս նաև, չէ՞։ Բարև ձեզ, պարոն Ավետիսյան։ Բարև ձեզ։ Մենք այստեղ այսօր զրուցելու ենք պարոն Ավետիսյանի մենավորի աստղը, խորագրով գրքի մասին, որ նվիրված է մեր լավագույն գրողներից Վահան Տերյանին, նրա կյանքին, նրա ստեղծագործական անցածուղուն, սա գեղարվեստական գիրք է, տարիներ առաջ դեռ Ալեքսանդր Թոփչյանը Ռուբեն Սևակին նվիրված գեղարվեստական մի մեծ ծավալուն վեպ գրեց եւ այդ վեպը արժանացավ պետական մրցանակի։ Շատ հետաքրքիր գործ եք սկսել, պարոն Ավետիսյան, խնդրեմ մի քանի խոսքով ներկայացրեք ի վերջո։ Նշենք նաեւ, որ սա պարոն Ավետիսյանի թվով 4-րդ գեղարվեստական գործն է։ Խնդրեմ, պարոն Ավետիսյան, ինչու հենց Տերյան, ինչու Վահան Տերյան եւ արդյոք շատ բարդ գործ չէր ի վերջո իսկապես Դեվ մեր յուրաքանչյուր գրողի կենսագրություն երևի մի հրաշալի վեպի նյութ է։ Գրելուց հետո զգացվում ես շատ բարդ գործ էր, գիտեք։ Հա, ընթացքում չէի գրում։ Նույնիսկ ընթացքում, ասենք, ես սովորաբար գալիս էի աշխատելի կամ արխիվներում կամ գրադարաններում, որ աշխատելուց հետո սպասում եմ, թե տուն գնամ, որ այդ ինֆորմացիան մշակեմ եւ հանձնեմ դարձնեմ գեղարվեստական խոսք, գեղեցիկ տեքստ։ Բայց հիմա, որ ասենք վերջում նայում եմ, ասում եմ, եթե հանկարծ հիմա մտածեի, ես բանն անել երևի կհրաժարվեի, որովհետև ահավոր ծանր աշխատանք։ Ինչ առումով, շատ արխիվային փաստաթղթեր նայեցիք, հետո ընտրություն կատարելու, հետո գիտեք, այնքան նրբություններ կան, որ ասենք մի մազի շեղումն անգամ կարող է ամբողջ աշխատանքը ջուրը լցնել։ Հերոսի վարքագծի, չգիտեմ, խոսքերի, ինչ որ արտահայտությունների ոչ ճիշտ մատուցումն անգամ կարող է ամեն ինչ փոխել։ Ես տեսնում եմ, որ բազմաթիվ դիալոգներ կան այստեղ, ասենք օրինակ Գորկու հետ դիալոգ, որտեղ նա քննարկում է, չէ՞, Դոստոևսկու եւ այլ պատմություններ, բայց անամենայնիվ այդ ամենը որտեղից, ինչ որ փաստաթղթերից, նամակներից, հուշերից։ Ինքը ունի, ասենք, Տերյանի նամակների մի մասը, ասենք, որ հրապարակվել էր, մի մասը բաներ են, կրճատումներ են դել, ասենք, ոչ ռուսական միջը, Գորկու է նաք այդ նամակ, Գորկու մասին այդ նամակում նա ընկերներից մեկին է կարծեմ գրում ցոլակին, այդ հատվածը տպագրված չի, արխիվում կա։ Իսկ ասենք Գորկում այդ դատողությունները Դաստայևսկու մասին հասկանալի է, դա կարող էր Վահանի հետ լինել, կարող էր չլինել, բայց որպես մտածողության ձև, ասենք ես վերցրել եմ Գորկու ուրիշ ստեղծագործություններից, նույն ասենք Չեխովի մասին պատմությունները եւ այլն։ Մի խոսքով, գիտեք ինչ, միջավայրեր, որ պիտի լցվեր, եթե Վահանը թե Վահան Տերյանը մի տեղ է գնում, ինչ որ մեկի հետ է խոսում, պիտի խոսի քաղաքացիական մասին, քաղաքացիական մարդկանց մասին, եւ սա էլ ֆոն է ստեղծում։ Կարելի ասել, որ սա Վահան Տերյանի մասին գրված առաջին երաժշտական գործն է, վեբ որպես, չէ՞։ Կան փորձեր, կան, օրինակ Հովհաննես Մելքոնյանը ռադիո պիես գրեց, չքան հիշում եմ։ Արցակ վեբ կարծես թե չկա, առաջին գործն է։ Այ դուք քան տարի աշխատեցիք այս վեբի վրա։ 4 տարի ամենակիչ։ Այդ ամբողջ ընթացքում Տերյանի կերպարը ձեզ համար նորովի ի հայտ եկավ։ Որոշ բաներ հա։ Որոշ բաներ հա։ Օրինակ ինչ։ Օրինակ ասենք նրա ես մտածում եմ, որ ինքը առաջ հիացած է ընդունում ամեն ինչ ռուսական բանան, բայց բազում է, չէ, ինքը շատ անալիզ, վերլուծություններ անելուց հետո այդ ամբողջն ընդունում։ Հետո նա բավականին ոնց ասեմ, անհանդուրժող է եղել կավարականության, այսօրվա ժարգոնով ասենք գեղցիության, իհարկե ոչ գյուղացիության, այդ մարդը չի, գավառականության հանդեպ։ Թվում է, թե չէ, ինքը գործերում մեղմ, հանգիստ, անչար մարդ է, բայց ահավոր կրքով է։ Նրա հոդվածները հենց դա է վկայում, չէ, եւ իսկապես այն լեզուն, որով նա գրում է, եւ իսկապես որոշ փաստեր նաեւ
գուցե տերյանագետների շատերին տեղյակ էին այդ փաստերը, բայց գաղափարական կամ անձնական ինչ-ինչ նկատառումներից ելնելով դրանք շրջանառության մեջ չէին դրվել։ Օրինակ 1-2 էպիսի բացահայտում արեք, ինչ որ ներշում գնդիրները տեղյակ լինի։ Նա Մոսկվայի վերջին, որ ասում են պետական կարևոր գործով հեռացա։ Չկա այդպիսի փաստաթուղթ, որտեղ նշված լինի, որ Վահան Տերյանը գործողման է մեկը։ Կոնկրետ այսինչ գործը կատարելու համար պիտի գնա միջին Ասիա։ Չկա այդպիսի փաստաթուղթ։ Ժամանակին ես օրինակ այս հարցի շուրջ խոսել եմ Իշխանյանի հետ, Ռաֆայել Իշխանյանի հետ, որը Տերյանի նվիրյալներից էր։ Եթե ասեմ, 3 հոգի եմ ճանաչում, որոնք ուղղակի Տերյանով են ապրում, դա Իշխանյանն էր, Նինա Հարությունյանն էր մահացավ, և հիմա էլ Արուշան Հակոբյանը, Տերյան մշակութային կենտրոնի ղեկավարը, որ ամբողջ է նրանց Տերյան։ Մի խոսքով, Իշխանյանը ինքը ձախ հայաստների, ավելի ճիշտ ազատական հայաստների տեր մարդ էր, և քչերի հետ էր անկեղծանում խոսում, երբ մի անգամ խոսք եղավ, ասաց, չկա Աշոտ, ասաց, այդպիսի փաստաթուղթ չկա։ Որ Տերյանին գործողման են ուղարկում։ Հա, հիմք է, որ գնա այսինչ գործը։ Պաշտոնապես գործ։ Պաշտոնապես չկա։ Ըստեղ ուրիշ բան չեր մնում, բացի ընդհատրելու, որ ասենք, ինքը, որ Տեր Մոսկովյան այդ միջավայր արդեն նրան դուրս էր մղել։ Հիվանդ էր, պաշտոն չուներ, հետո էլ նոր բոլշևիկյան ցեղուն էր գալիս, որը հներին ոտնատակ էր տալիս։ Ենթադրվում է նրանց, ոմանք նույնիսկ տեսակիտ են արտահայտում, որ վերջում այ հենց Թուրք-Հայաստանի իր դեկրետի հետ կապված, Թուրք-Հայաստանի մասին գրած Լենինի հետ նա լուրջ կոնֆլիկտ է ունեցել, անգամ պատրել է կուսակցական տոմսը, այդպիսի փաստերի։ Դրանք ավելի շատ չկա փաստական հետքեր, օրինակ ես չեմ բրբտել եմ բանում, արի չկա։ Հետո դեմքերի տրամաբանություն է դա չի հուշում։ Դեմքերի տրամաբանություն այդպիսի քայլ չի հուշում։ Չի հուշում։ Չի հուշում, իհարկե չի հուշում։ Ինքը պարզապես մեխանիկորեն դուրս մնաց այդ իրավիճակում, չէր այլևս։ Ինչու՞ տրամաբանություն պիտի լիներ նրա ետանդին, որ մեկնելու մեջ։ Ինքը որ գնաց Հյուսային Կովկաս և Աստրախան, հիմա տեսեք էտեից է գալիս, ինքը որ գաղթականներին օգնություն տարավ 18 թվականին, ընդեղ օգնել էր բոլորին անխտիր, իսկ այն ժամանակ հայ բոլշևիկները, հատկապես Հյուսային Կովկասում հաստատված ահավոր դասակարգային մոտեցում էին ցուցաբերում, օրինակ Հովհաննես Հովհաննեսյանն է օգնել, դերասաններն եղել են, դեռ չգիտեմ ուրիշ մտավորականներ, սրանք Մոսկվա դիմում են գրում, թե բանը զեկուցագիր են գրում, թե Վահան Տերյանը այստեղ հակահեղափոխականներին է փող տալիս, օգնություն ցույց տալիս, և այդ ամբողջը Ավանեսովին է ուղղվում, նրա միջական ղեկավարին, նա էլ պարզ է պիտի քայլեր ձեռնարկեր, հենց նրան առաջարկում են իբր հանգստի գնա, բուժվի, այս մասին իդեպ շատ հստակ գրում է Ռուբեն Դարբինյանը, դաշնակցական կուսակցության ղեկավարներից մեկը, որ ժամանակին Հայաստանի Հանրապետության արտադրության նախարարն էր, կյանքի վերջի շրջանում այդ հատվածին, փաստերը ես քաղել եմ հիմնականում Ռուբեն Դարբինյանի հուշերից։ Մի խոսքով Տերյանի մասին, բայց հուշերը շատ են եւ շատ են, բայց ես ասեմ, հա, այն հաստափոր գրքի կեսը, կեսից ավելին սուտ է, պրոպագանդայի արդյունք։ Տերյանը էլ դարձնում են, չգիտեմ, Տերյանին ականավոր պետական գործի, չէլ չգիտեմ ինչ, իհարկե նա պետական գործնություն ցավալել է, բայց ամբողջ այդպես չափազանցներ պետք չի։ Բայց գրող, որ այդ մեծ պոետ էր, գրող մեծ պոետ եւ իր ազգի մեծ զավակ, որ այդպես նվիրյալ է եղել ոչ միայն ազգին, ազգի լեզվին, չէ՞, մտածողությանը, քաղաքացի եւ այլն, այդ ամենը իսկապես այսօր մեր գրողների շատերի համար թերևս լավագույն օրինակը պիտի ծառայի։ Այստեղ կա նաեւ այդ բանի Լազարյան Ջեմանյանի այդ մարդկանց կերպարները, Պողոս Մակինցյան, Ցորեն Խազատյան, Լազարյան Ջեմարանում ուսանածների, Ալեքսանդր Միասնիկյան, հրասարակ այդ շկոլան աննման էր, և կրթության տեսակետից, և ճաշակ տալու տեսակետից, իզուր չի, որ հենց նրանք սկսեցին գործ անել,
ամեն ինչի հիմքը նրանք դրեցին, ասենք Պողոս է ստեղ, Ցոլակապսը շուտ մահացավ, Միասնիկ անունը։ Ցոլակապսը դառնացնե խոսքը։ Այ ի վերջո արդեն դառնալով գալով մեր օրերին, ինչ կարծիք եք, արդյոք այսօր ժամանակակից կրթական համակարգը մեր երկրում հնարավորություն կտա կամ տալու է ի վերջո նման դպրոցի ձևավորման, որտեղից կարող են առաջանալ, զարգանալ ի վերջո այսպիսի հզոր մտավորականներ, քաղաքացիներ, այսօր չէ։ Չէ, որովհետև մենք որպես ազգ, որպես մենք որպես հասարակություն դեռ կազմակերպված չենք։ Ինչու՞։ Դե դա արդեն պատմական զարգացման հետևանք է։ Իսկ այդպիսի դպրոցներ ունենալը դա իսկապես կազմակերպված եւ գիտակցող իր լավն ու վատը։ Լուրջ հասարակական ձևավորելու հիմքն է, չէ՞, ի վերջո։ Գիտեք, հիմա մեզ մոտ արժեքները, որ գլխի վար շուր են եկել, մի լավ դպրոց բացես, այն անարժան մարդը իր բոլոր հնարավոր լծակներով իր անարժան որդուն կխցկի այդտեղ եւ գործի բանը լրիվ կիմաստափոխվի արդեն, անիմաստ կդառնա, որովհետեւ նորմալ բուն ձգտումներով եկող մարդիկ չեն, որ գնալու են այդպես խոսք։ Առհասարակ գիրքը գրականություն է, մեր մեծերը, մեր դասական գրականությունը, ժամանակակից հայ գրականությունը ի վերջո դեր ունի մեր հասարակության կյանքում այսօր, ձեր կարծիքով։ Հիմա ես մի ժամանակ մի քիչ ռոմանտիկ էի մտածում, էի թե ինչ-որ բան կարող է փոխել գիրքը, գրականությունը, եթե ոչ ուղղակի, գոնե անուղղակի ձևով։ Միայն ես չեմ, հետո էլ կարդացի տեսավոր շատերն էլ այդ կարծիքին են, բայց ես այսօրվա վիճակով ես չեմ կարծում, որ գրականությունը կամ հարասարակ որևէ արվեստի ճյուղ կարող են դեր խաղալ, որովհետև այսօր արվեստը այդպիսին չէ, ինչպիսին որ պետք է լինի հասարակության կյանքում։ Ոչ թե արվեստի որակն է վատ, այլ արվեստն ինքն է անտեսված։ Այսքան պահանջված չէ, պահանջված չի։ Եվ հին հռոմում կարծեմ լատինացիներն են ասում, ասում են արվեստը բացի դեկետներից ուրիշ ճշնամի չունի։ Հիմա փաստորեն այդ դեկետ կոչված մասը կանգնած է արվեստի դիմաց։ Չի ընդունում։ Ասում է չէ, դու գնա։ Ինձ փողոցայինն է պետք, ինձ չգիտեմ, ռաբիստն է պետք, ինձ չգիտեմ, հնդկականն է պետք, բրազիլականն է պետք, դու գնա, դու գործ չունես։ Փոխվեց հասարակության գիտակցության մեջ, ընդհանրապես 20 տարի առաջ կամ չգիտեմ, այն մարդկանց թիվն էր ավելի շատ, ու իսկապես անհրաժեշտ էր լուրջ ճշմարիտ արվեստ, հիմա հակառակ շատ նեղացել է այդ շրջանակը եւ շատ քիչ թվով մարդկանց կամ որոշակի թվով մարդկանց արվեստասերների համար է միայն ասես պահանջված լավ երաժշտությունը, լավ գրականությունը, ի վերջո լավ գեղանկարչությունը ընդհանրապես։ Այդ դեպքում քանի փորձում եմ այդ պատմության մեջ բան գտնել, գոնե համարժեք մի ժամանակաշրջան, որ նման լինի սրան, չեմ կարողանում գտնել։ Գուցե սա մեր հենց նորից եմ ասում, անկազմակերպ հասարակության հետևանքն է։ Որտեղ տեսեք, այստեղ ես այդ մասին որոշ բաներ ասել եմ, 5-ից 7 թվերի հեղափոխությունից հետո, որը այսպես ոչ մեկի պարտությամբ, ոչ մեկի հաղթանակով չավարտվեց, փոխադարձ սիճումներով, փոխադարձ հաղթանակներով ավարտվեց ցարի եւ ասենք բողոքողների, արվեստ ուղղակի պայթեց Ռուսաստանը, հրաշք տեղ ունեցավ, այն իրենց ոսկե արծաթե դարը այդ ժամանակ սկսվեց։ Դա մեզ մոտ էլ 88-ից հետո կարող էր տեղի ունենալ, այո, բայց չեղավ։ Ինչո՞վ եք դավացել։ Դե դեմ եմ ասում, դա երևի այդ պետական անկախության անկազմակերպ լինելու, չգիտեմ, այս բոլոր հանգամանքները գումարվեցին, գումարած նաև սոցիալական անապահով կյանքը, սա էլ ԱԱԿ-ին մեծ դեր կատարեց, այո։ Բայց դե հետո թվում էր, թե անցավ 10 տարի, անցավ 15 տարի, անցավ։ Հիմա արդեն 20 տարի անցել։ Հիմա 20 տարի անցել է, պիտի ինչ-որ բան փոխվի, բայց գնալով զգում եմ, որ չէ, քանի որ երևի այդ նորից եմ ասում, հասարակական միտքը, իդեալը երազանքը դեռ չի ձևավորվել կամ այդպես գրականությունը այսօր այդպես գրական հերոսներ առաջադրում է, այնպես հերոսներ այսօր ժամանակակից հայ գրականությունը։ Այո, դուք Տերյանի մասին գիրք եք գրել, ես վստահ եմ հաճույքով կկարդամ եւ շատերն էլ կարդան, որովհետեւ Տերյանն է մեզ բոլորիս անչափ հոգեհարազատ մի հանճարեղ կերպար, բայց ասենք այսօր ժամանակակից գրականությունը, հայ գրականությունը
Ընթերցողին առաջադրում է այդպիսի կերպարներ, գրական հերոսներ, որոնք իսկապես շատ հոգի հարազատ լինեն մեզ բոլորիս, հետաքրքրեն, վերջո առաջ տանեն մեր միտքը, սիրտը, հոգին։ Գիտեք, վախենում եմ, որ այսօր այդ հերոսի կարիքը չկա։ Ոչ թե հասարակությունը պահանջը չունի, այլ գրականության զարգացումը դա արդեն սպառել է։ Որտեղ որպես մեզ համաշխարհային միտումը եւ եվրոպական եւ ռուսական եւ այլն, կարծես թե պահանջված հերոսի խնդիրը վերանում է, հա, արվեստը որ գլոբալ առումով ավելի շատ մարանում է, գնում է սևակներ ասում, չէ, մարականդակ պաղ, պաղություն է դա բերում, խոսքերի, հա, այդ մարանալը ինչ որտեղ արդեն բացառում է մեծ ձերասած համահասարակական, համազգային եւ այլ գաղափարներ չնայած։ Հա, լավը լինել։ Համու դարբին քանավոսկերի, չէ՞։ Այնտեղ ես ասում եմ, մահալությունը ինքը սառնություն է ծնում, օտարություն է ծնում, եւ հետո վերջում նաեւ կորչում է։ Չի փոքրահաշատ է, շատ է փոքրանում, առանում, սոցիալական լիցքից զրկվում է եւ դառնում է, ասենք, մեր նման երկրների համար անարժեք։ Այսինքն գրականությունը հաշանաբար դուրս է մղվում հասարակության կյանքից, մտքից, հոգուց, կենցաղից վերջո։ Չէ՞։ Օրինակ տեսեք, Կավկան մետամորֆոզները գրեց, չէ՞, որ մարդը վերացավ, դարձավ, չգիտեմ, ճիճու։ Հա, միջա։ Հիմա այս այդպես գրել այսօրվա մեր հասարակության մեջ չի ընկալ։ Որտեղ մենք դեռ հլա թուրը ձերքին հերոսին ենք սպասում։ Բայց այդ զգացողությունը չկա արդյոք մեզանից յուրաքանչյուրի մեջ, այդպես ձեր ասած միջատի զգացողությունը, սեփական միջատը զգալու իր մեջ։ Դե կա, գիտակից մարդը միշտեր այդ բանը սկսում է։ Անուժությունը, չէ՞։ Այո, կա։ Գիտեք, հասարակությունը իման նիհիլիզմի մեջ է, չէ՞, մի մասը, ինչից է գալիս, դրանից է գալիս։ Եվ եթե դուք փորձեք հիմա խոսել, եթե շատ մարդիկ են հավաքվել գեղեցիկ բաների, չգիտեմ, վեհ բաներից, ձեզ կսկսեն մի ձևի թարս նայել։ Ինչու՞։ Որտեղ դուք կպչում եք նրանց թույլ տեղերին։ Իրենք արդեն գեղեցիկը, վեհը, սիրունը մերժել են, դուք հիշեցնում եք իրենց։ Որպեսզի լավ բաներ կան, իսկ իրենք վատ են զգում, բնազդորեն է դա կատարվում։ Հիմա մեր հասարակությունն այդպես է, ինչու՞ ասենք ղեկավար անձանցից ոչ մեկը որևէ գրքի շնորհանդեսի, որևէ թատրոնի բացահայտման բանի ներկայացման շնորհանդեսի, մի խոսքով, մի մշակութայինի այդպես չի գնում եւ ամբողջ հեռուստատեսային այդ լրագրողական, չգիտեմ, ջանքերը չեն ուղվում, որ գնան տեսնեն ոնց է լուսավորվում, բանը լուսաբանվում, ինչպես է այդ մշակութային, բայց որ հայտնվում է մի գործարանում, չգիտեմ, ոչ հոգևոր մի տեղում, ամբողջ բիզնես ոլորտ պրոպագանդան, հա, որ թնդումը որոտում է, տեսեք, էս ինչ բան են կատա, գնա այդ խաչը տերն է զորացնում։ Ես չեմ կարծում, որ եթե ազդեցիկ պաշտոնյան կանչի որևէ հերուստանկերության տնորենի ու սեփականատիրոջ ասի, եղբայր, այդ քո անհետեթ հումորները հանի, այդ ռաբիս երկերը էլ մի տնի, ես չեմ կարծում, որ մեկը կարող է դժգոհել այդ տերերից, դու հասարակությունը դժգոհ է, ոչինչ, նրանց երբեմն պետք է զորով, ստիպելով սովորեցնել ճաշը։ Այն ինչ ասվում է, որ դա հասարակության պահանջն է եւ հասարակությունը դա է ուզում եւ դա ի վերջո մատուցվում է, այո։ Այդպես են արդարանում, բայց իհարկե դա սխալ է։ Անձամ դուք, օրինակ, ամենաշատը ինչից եք, այսպես ասենք, մտահոգ, ինչ խնդիրներ եք տեսնում, ամենակարևորը որն է մեր երկրի զարգացման, ոչ միայն երկրի, հասարակարգի, մշակույթի, այ ձեզ ինչն է շարժման պակասն է ինձ մտահոգ, զարգացման պակասը, բացակայությունը, ասենք, մտածում ես, չէ, 90-95 թվերին հոսանք չկար, մտածում էինք հոսանք կլինի, կյանքը կլավանա, ինչ որ հոսանք եղավ, ռետրականություն ունեցանք որոշ չափով, ինչ որ շարժ եղավ, բայց անցավ որոշ ժամանակ, արդեն դեգրադացիան նորից սկսվեց, հետ է գնում, զարգացում չկա, սա է հուսահատեսը, հուսահատեսնելն է, չի ասենք, մտահոգ։ Այ ինչ օրինակ, եթե դες մի հնար տրվեր, ինչ կարող եք անել, որ այսպես ասենք, այդ շարժման գոնե մի հիմքը դնեք, մի քայլ արվեր, ձեր կարծիքով ի՞նչ անհրաժեշտ է։ Հասարակական ակտիվությունը բարձրացնել,
մարդկանց սովորեցնել, որ դուք եք ձեր իրավունքների, ձեր երկրի, ձեր կյանքի տերը։ Մի մտածեք, որ Պողոսը, Պետրոսը պիտի գա ձեզ համար լավ կյանք սարքի։ Դուք պաշտպանեք ձեր իրավունքը, արդարությունը, չգիտեմ, արդարությունը բացարձակ չկա, բայց տանելի արդարություն։ Գրողները գրական ասպարեզում, այսպես ասենք, քիչ թե շատ հասարակությանը հայտնի, այսօր հայտնի մարդիկ, արդյոք շատ լուրջ են այս առումով, արդյոք չեմ ասում դառնան հասարակության շարժիչ ուժը, բայց այն ամենայնիվ մարդիկ գուցե կարիք ունեն գրողի խոսքի, ինչ է, թե դա արդեն անցել է 150 տարի է, ծեծկվում է Գրիմ եղբայրներից սկսած, Նեկրասով, մեզ մոտ Ծատուրյան, Ալբանդյան, Պատկանյան, ի վերջո հասարակությունը ինքը չկարողացավ Շիրվանզադեն չէ՞ գրել, չկարողացավ կողնորոշվել, թե գրողը պիտի լինի հասարակության առաջատարը, թե պարզապես սովորական մի մարդ, որ ունի գրողի մասնագիտություն։ Շիրվանզադեն նրանք հակված էր դրան ասում են։ Ես գրող եմ, իմ մասնագիտությունն ունեմ, գրում եմ ինձ, ինչ եք ինձնից հերոսություններ ուզում եւ այլ եւ այլն, իսկ ասենք Պատկանյանն ու Նալբանդյանը հակառակն էին ասում, չէ՞, գրողը պիտի լինի ջահակիր, չգիտեմ, ես։ Ես իմաստով ես չեմ կարող պարտադրել կամ պնդել, որ անպայման բոլոր գրողները պիտի դուրս գան հրապարակ առանց քնարի, հա։ Հա, ես միայն հրապարակի մասին չեմ խոսում, բայց ասենք հասարակությանը հուզող հարցերի մասին իրենց բարձրաձայն իրենց կարծիքը ու տեսակետը արդեն շատ խնդիրներ կան ցավոտ, որոնց ընդհանրապես չեն անդրադառնում եւ լավ կլինի։ Մարդիկ միայն լսում են քաղաքական կուսակցական գործիչներին այս կամ այն, բայց ոչ գրողներին։ Հետո դրա համար ասենք գրող ինքերբեմ մորանում է, որ ինք արժեքներ ստեղծող մարդ է, ոչ թե կուսակցական գործիչ կամ ճառասած։ Դրա համար էլ այդպես գնում է, առանց սթափվելու, առանց կանգ առնելու։ Գրքի լույս աշխարհ գալու, գրքի հեղացման հիմքերից մեկն էլ Տերյանի քաղաքացիական կեցվածքը ներկայացնել էր, այո, որովհետև մեր գրողներից շատերը քչերն են, որ այդպիսի ակտիվությամբ են մասնակցել հասարակական կյանքին եւ հատկապես գրական կյանքին, փորձելով փոխել դեպի լավը այս հայ միտքը, լեզուն, այո, ամեն ինչ, ամեն ինչ, ճաշակը, զգացողությունը, կողմնորոշումը, մի խոսքով, եւ ամբողջ կյանքը գործնել եւ զուտ գրական եւ քաղաքացիական հասարակական հրապարակախոսական գործնեությունն էլ դրան էր ուղղված։ Ցանկացած նյութ կարդում ես, զգում ես, որ ձգտում կա դեպի լավը։ Ինչն է ամենակարևորը ձեզ համար, որպես հայ մարդու, մեր երկրի քաղաքացու, ինչ։ Դե որպես խաղաղություն լինի երկրում, առաջընթաց լինի, մարդկանց կյանքը լավանա, եւ բնականաբար այդ ամբողջը կհանգեցնի արվեստի ծաղկմանը, մշակույթի ծաղկմանը եւ նորմալ մարդկային կյանքի ձևավորման։ Ձեր խորին համոզվում դա երբ տեղ ունենա։ Երկու ճանապարհ կա, եթե այսպես էվոլյուցիոն ճանապարհով գնա, կլինի դա մոտ 50-60 տարի հետո, իսկ եթե ռևոլյուցիոն ճանապարհներով, գուցե ավելի շուտ, մի 10 տարում, 15 տարում։ Շնորհակալություն, հաջողություն ձեզ, ամենայն բարիք։ Շնորհակալություն, ես ուրախ եմ, որ կարողացա ձեզ ինչ-որ բան ասել, որ վերադառնում է Պետրոգրադ, Սուսաննային արդեն ուղարկել էր հարավ երեխայի հետ, եւ այդ ապրումները, այդ օրվա իր ապրումները, այդ պահերը իրենց իր զգացածը։ Մի քանի օր կարծես մղձավանջի մեջ էր եւ բացարձակապես անտարբեր մայրաքաղաքում ու նույնիսկ Սմոլնիում տիրող խուճապին։ Կառավարությունը տեղափոխվելու էր Մոսկվա, իսկ գերմանացիները մոտ էին քաղաքին։ Անտանել էին հատկապես երեկոները, իսկ պաշտելի մենությունն ու լռությունը այժմ ճնշում էին անողոք ուժով, ավելի խորացնելով ցավը։ Վերցնում էր երեխայի գլխարկը, համբուրում, հոտ քաշում, սեղում կրծքին ու հեկեկում։ Աչքերի առաջ փոքրիկի անզոր ու անօգնական հայացքներ, մեռնող թռչնակի թևերի նման թափված թաթիկները եւ փետուրի պես թեթև հրեշտակի մարմինը։ Հետո երբ ցավը փոքրինչ մեղմացավ, վերջին ամիսների մեջ առաջին անգամ գրիչ վերցրեց, որ բանաստեղծություն գրի։ Հոգում ու աչքերի առաջ միայն երեխան էր, գրեց 4 բանաստեղծություն, նրա պես փոքրիկ, նրա պես լուսե ու տխուր։